Նվիրվում է Քաչ հայորդի Աղասի Գևորգյանի վառ հիշատակին, հեղինակ Նաիրի Մովսիսյան։ Դու իմ հրաշք, իմ սիրելի, հերոս դարձած իմ աղասի, քեզ չհիշել ամեն վարկյան չի հաջողում, ոչ մի անգամ, թեպետ գիտեմ, դու մեզ հետ չես ֆիզիկապես, բայց հոգուս մեջ է սերդ միշտ ծվարած առաջվա պես։ Ախ ինչ անեմ, երբ պատկերդ էլ ինձանից չի հեռանում, ես ինչ անեմ, մտածում եմ, ես էլ անվերջ երկ չեմ գտնում, չեմ դիմանում, թունդ կարոտդ է, սիրծ հոգիս անվերջ մաշում, երազներում անգամ քո անունն եմ ես միշտ կանչում։ Մայր բնության ամեն թուփում ու թավուտում քո ձայնային արձականքով մեզ հարազատ մեր դաշտերում ու արտերում ինձ ես կանչում։ Կարկաչյունով վազող առուն փոթորկվում է քո անունով, ձայնում է ինձ հեռվից հեռու, ինձ գրկելով մխիթարում, իմ աղասի։ Ցերեկները բոր բարևում քեզ եմ փնտրում, ստվերի մեջ քո ստվերն եմ հաճախ տեսնում, գիշերները այցելում ես վառ ժպիտով, իմ երազով։ Աչքերս են նորեն բացվում թաց արցունքում, ես ինչ անեմ, խեղդվում եմ քո կարոտից խեղդվում եմ կարծես քիչ-քիչ, ինչ կլինել, հրաշքը որդիս, մեզ գթայիր գոնե մի քիչ, քո գնացած խավարճամփից դու հետ գայիր դեպ տուն, բաց շպիտով, գորովանքով, դու մեր դուրը լայն բացեիր, հրաշք որդիս, դու հետ գայիր դեպի տուն, իմ աղասի, իմ աղասի, իմ աղասի։